Հարգելի գործընկերներ, մենք քանի որ այլևս պարլամենտական կառավարման երկիր ենք, ինձ համաձայնագրի այդ մասը, որ առնչվում է հենց կառավարման համակարգին, մտահոգում է, որպես ընդդիմության ներկայացուցիչ է մտահոգում։ Կոալիցիան մեր գործընկերները նշեցին, որ իհարկե փաստաթուղթը էական նշանակություն ունի մեր երկրի զարգացման համար, մենք դա չենք շղթում։ Մենք առավելապես կենտրոնանում ենք, որպեսզի բաստողումները քիչ լինեն և իրականացվի այնպես, ինչպես մենք պատկերացնում ենք, այսինքն ինչպես գրված է փաստաթղթում, այլ ոչ թե դեկլարատիվ բնույթ ունենա, որովհետև ինչի է մենք որտեղ է, որ մենք այդ կասկածներն ունենք, այդ կասկածները մենք ունենք շատ պարզ պատճառով, որ այս ընթացքը ցույց տվեց, որ շատ խոստումներ կան, որ կառավարությունը չի իրականացնում, մեր մտահոգությունը, մեր դառը փորձից է գալիս։ Մենք մտահոգվում ենք այն պարզ պատճառով, որ զուտ տնտեսության մեջ ազատ մրցակցային պայմանների ապահովումը մեզ շատ բանում կհամոզեր, բայց այսօր որևէ քայլ այդ ուղությամբ տեսանելի չի, եթե մենք մտածում ենք կամ սպասում ենք, որ անպայման այս փաստաթուղթը լինի, որ սկսենք գործընթացներ, չեմ կարծում, որ սա մեզ հույս տվեց, որովհետև փաստաթուղթ ստորագրելը և իրականացնելը տարբեր երևույթներ են, և եթե մեր հույսը այն է, որ փաստաթուղթ ենք ստորագրել, հետևաբար անելու ենք, ինձ մոտ կասկածներ է առաջացնում, այն պարզ պատճառը, որ հենց կոնկրետ նման փաստաթուղթ ստորագրելուց և իրականացնելու նպատակով պետք է այլ հարթակ ստեղծել։ Այլ հարթակ ասելով ես նկատում եմ, որ այն պարիցետը, որ մենք ունենք պարլամենտում, այս պահի դրությամբ մենք ունենք բացարձակ մեծամասնություն ունեցող կոալիցիա։ Եվ հաճախ այն օրենքները, որ մենք տեսնենք, անհրաժեշտություն կա այս փոփոխության պայմաններում կառավարման այս նոր համակարգում ներդնելու, մտավախություն ունենք, որ մեծամասնության կողմից չի ընդունվելու։ Այդ մտավախությունը հիմնավորված է, որովհետև ավելի փոքր առաջարկները դիմադրության են հանդիպում։ Հիմա եթե մենք իսկապես պատկերացնում ենք, որ պատրաստ ենք իրագործելու ԵՄ հանձնագրով մեր հանձնառությունները, առաջին հերթին քայլերով պետք է դա ապացուցենք, ոչ թե հայտարարություններով կամ ասելով կամ համարելով, որ սա շատ լավ փաստաթուղթ է, մեր երկրին կապահովի, առաջընթաց իհարկե կապահովի, եթե մենք իսկապես մեր հանձնառությունները կատարենք։ Բայց կատարելու համար, օրինակ, թե ինչի համար չի առաջարկվում, որ ստեղծվի մի հանձնախումբ, որտեղ 50-50 պարիցետով ընդդիմություն, իշխանություն կբանավիճեն, և Եվրամիության ներկայացուցիչներ որպես արբիտր հաճախ կմասնակցի այս բանավեճերին։ Այլապես շատ դժվար է, երբ որ բացարձակ մեծամասնությունը իր ցանկացած ուղղությամբ է տանում զարգացումները և իր ցանկացած օրենսգիրքը անցկացնում, օրենսդրական նախաձեռնությունը անցկացնում է, մեզ թողելով, կարելի ասել, կասկածելի շարունակության ընթացքի մասին դատողություն անելու։ Որովհետև ես նորից եմ ասում, եթե մենք տեսնենք այդ բարի կամքը, մենք քաղաքական կամքին հղում չենք անի, բայց առ այս պահը մենք այդ բարի կամքը չենք տեսնում, այսինքն միգուցե կառավարման այն համակարգը, որ կոալիցիոն գործընկերները ընտրել են, լավագույնն է, բայց կյանքում դա քննություն չի բռնում։ Հետևաբար, եթե մեր հանրային կյանքի տարբեր ոլորտներ ետ են մնում, մենք մտահոգ ենք և հույս ենք հայտնում, որ գոնե այս փաստաթուղթը մեզ պետք է որոշ չափով օգնի վերջապես հասկանալու, թե ուր ենք գնում։ Վերջապես, եթե մենք այս ընթացքով ենք գնում, տեղ չենք հասնելու։ Մենք պետք է արմատական փոփոխությունների պատրաստ լինենք։ Եվ առաջերթին մեր գլխում պիտի այդ փոփոխությունները լինեն, և մենք եթե չգնանք այդ ճանապարով, իրապես կորուստներ կունենանք բոլոր ոլորտներում։ Նշեցիք, որ Արցախի հարցում կարևոր խնդիր կլուծի այս համաձայնագիրը, լիարժեք համաձայնը, որովհետև սա միակ հարցն է, որ կոնսենսուս կա հասարակության բոլոր շերտերում, հետևաբար դա հաջողելու ենք, բայց մնացած հարցերում, առավելապես տնտեսական դաշտում, մենք երբևէ կոնսենսուս չենք ունեցել իշխանության հետ, որովհետև մենք տարբեր մոտեցումներ ունենք մեր տնտեսության զարգացման ուղղության վերաբերյալ, տեսլականի վերաբերյալ, և եթե մենք մտահոգ ենք, մենք ամենաբարձր օղակում էլ բարձրագույն իշխանությունը պիտի ապացուցենք մեր տեսության ճշտությունը, դրա հնարավորությունը մեզ տրված չի, մենք չենք կարողանում հաճախ կարևորագույն հարցերի շուրջ մեր մոտեցումները փոխանցել գործող իշխանությունները, որովհետև հենց նախաձեռնության հիմքում հանձնաժողովներից արդեն առաջ չի գնում, և պատկերացրեք, որ դուք ընդդիմության տեղը լինելուց ինչքան դժվար կլինի, երբ որ դու վստահ ես քո տեսության ճշմարտությանը, բայց որևէ քայլ, մի փոքրիկ քայլ չես կարող առաջ տանել։ Դրա համար ես այս նոր հարթակը կողջունեի, կհամարեի, որ իսկապես կա ազնիվ մտադրություն փոխելու իրերի վիճակը, եթե մենք
դա կոնսենսուսի, որ նման մի հարթակ ստեղծի, որտեղ մենք պարիտետային հավասարություն ունենանք եւ բանավեճի միջոցով շատ խնդիրներ կարողանանք լուծել։ Շնորհակալություն։